Սիրելի հետևորդներ, բարևներ, բարևներ Եղեգնաձոր քաղաքից։ Այսօր իմ օրը մի քիչ բազմազան է լինելու եւ դե Լիլիթիս բերել եմ հետս աշխատանքի, տեղ ենք գնալու հետո այստեղից։ Այսօր ոչ աշխատանքային օր է, բայց դե տեսնում եք, մենք աշխատում ենք, այ բարձրանում ենք աշխատավայր, սիրելիներս։ Այս վարդերը հրաշքներ են։ Մի հատ գնանք նկարենք։ Դու այդ կողմով արի, ես սենց։ Այս ճանապարհը ավելի է գեղեցկացնում այս հրաշք վարդերը։ Մի հատ նայեք, ինչ գեղեցկություն ա, սիրելիներս։ Գեղեցիկ, սիրուն։ Բա այս փնջերը մեխակների շատ սիրուն են։ Սրանից տվել են, սա ածիլել եմ։ Հա ջան։ Ոյ, թութն էլ ա հասե, արի։ Չնայած այսօր մենք, սիրելիներս, հյուր ենք գնալու Արմաշ, Գալինայենց տուն։ Մեզ թութ կհյուրասիրեն, բայց սա էլ ա լավ թութ։ Հələ այս ծաղիկները, այս վարդերից էլ եմ շատ սիրում։ Չանցնես։ Շատ սիրուն են։ Շատ-շատ։ Հրաշք։ Այսպես էս թթերը մի քանի օրից կհասնեն եւ մի բան եմ նկատում, որ այդ թութ ուտողները չկան այս տարի։ Թե չէ հիմա տես չէր մնացել։ Լիլիթիս հետ գնում ենք։ Լիլիթը արագ է գնում, ինչպես միշտ խուսափում է նկարվելուց, հա Լիլիթ, նկարվելուց։ Լիլիթի ոտքը ցավում ա, սիրելի հետևորդներս, ոտքը ցավում ա, երեկվանից կաղում ա, ես իմ խաղացել ա, ինչ տրյուկներ արել, ինչ վարժություններ, ոտքը ցավում է։ Ինչի՞ վախեցար։ Ասացի արի։ Խակ ա էնի։ Հա։ Խակ ա։ Ոյ, քու կատաղած։ Հով ա հավեսին, մի քիչ հետո նենց ճռակ շոգ ա լինելու, ահա որ շոգ ա լինում, մի քիչ հետո, սիրելիներս, բայց հիմա հով ա, հանգիստ գնում ենք։ Աշխատանքից վերադառնալուց, երբ որ վերադառնում ենք, այդ ժամանակ տժժում ենք, արևը մեզ վառում ա, վառում։ Գործի ճամփան, Լիլիթ։ Ես արդեն 3 քանիսով կմոռանամ դպրոցի ճամփան։ Հա, ճիշտ է, էս էլ մեր դպրոցի ճանապարհն ա, դժվար, երկար, ահագին պետք է գնանք, ոչ, որ հասնենք հիվանդանոց, հիվանդանոց։ Հա ջան։ Չէ, հələ ուր ես, Գիքոր ջան։ Հասանք, հա, Գիքոր ջան։ Չէ, Գիքորի օրին Լիլիթին հետս կաղալով տանում եմ։ Տենում ես ինչ սիրուն ա, թոբաթ է, հա։ Ափսոս չհասցրեցի մեր շենքի մոտի այն սիրուն ծաղիկները սրճարանի նկարել, բայց մի օր կգնանք ու կնկարենք հաճելի։ Այսօր տեղ են գնում, մոռացել ես ուր են գնում։ Ուր են գնում այսօր։ Ինչ եմ նկարում։ Գնում ենք այսօր Արմաշ։ Վաղը։ Այսօր ուշ ենք հետ գալու։ Դեռ գնում ենք։ Գնում ենք, այս ճանապարհները տեսնում եք, վերանորոգ բարեկարգում են, հանդիպում ենք շուն։ Շունը մեզանից վախեցավ, մենք էլ շնից։ Այս ճանապարհները պետք է ասֆալտեն, մայթերն են սարքում։ Այս կողմինը սարքել են։ Ոչինչ։ Հավեսին օր։ Հավեսին օր։ Սրանք էլ մուրաբայի վարդերն են։ Այս վարդերից են պատրաստում մուրաբան։ յուրահատուկ համ ու հոտ ունի։ Ես հավաքում եմ, թերթիկները չորացնում, թեյ ենք պատրաստում։ Հա, հոտն էլ ա հավեսին։ Լավ թեյ ա լինում։ Բայց վնասված է։ Ահա, սա էլ մեր հիվանդանոցը։ Հասանք։ Հասանք, Գրիգոր ջան։ Հիշում ես ինչքան տարեկան են բոլորներ էին եկել հիվանդանոց։ Էլի կա։ Այսենց բարձրանանք։ Սոյ։ Ո՞ն, խոտերի վրա։ Չէ, այն աստիճաններով էլ։ Աստիճանները։ Հեսա կա, սարքած ա։ Հեսա, սենց կակաչները սիրուն են, չէ՞։ Չէ։ Էդի քաղում ես, թերթիկները թափում ա։ Ամեն օր դու տենց ես վարդում։ Այո։ Ողջույններ, սիրելի հետևորդներ ջան։ Այսպես նկարահանում եմ, ցուցադրում եմ և շատերդ արդեն նայելով, այսպես նայում եմ բոլոր տեղերը, ինչը սև թթի ծառեր են, էն էլ հո թութ չեմ ասել, է, սև ընտիր թութ, որ տան բակը նայում ես, սև թութ է։ Իհարկե, արագիլներ էլ կան։ Հիմա սկզբից չեմ ասում որտեղ եմ, նայելով այս տեսարանին, դուք արդեն կռահեցիք, որ այո, այո, ես Արմաշում եմ։ Եկել եմ Արմաշ, Գալինային հյուր, որը վարում է Արմաշի համը յութուբյան ալիքը, և հյուր եմ եկել։ Շատ հավեսին գողտրիկ մի տնակ, գյուղական մի տնակ, դե արդեն գիտեք, որ ես գյուղ, գյուղական միջավայր շատ, շատ եմ սիրում։ Մի հատ էլ այս թթերին նայեք, հե, ինչ հավեսին մեծ թթեր են, որ նայում ես, ուզում ես բարձրանաս ծառը, հավաքես։ Հիմա կասեք, եկար ու առաջնահերթ սկսեցիր թութ քաղել։ Այո։ Լիլիթն էլ էս մի ծառից է կախվել, չգիտեմ հարևանի ծառն է, ում ծառն է, բայց դե քաղում ենք, հա, էլ են։ Արի, Լիլ։ Արի, արի։ Զգույշ չընկնես, Լիլիթ։ Հա, էլ են։ Արի մի գոնե ինձ նկարի։ Դու էլ ձերն ես վերցրել։ Հա։ Փաստորեն էս երկու կողմն էլ ձեր թթի ծառերն են։ Ներսը, ինչ թթեր, օ, ինչքան էլ տակը թափել է, էս սև թթի լաքան էլ չի անցնում։ Էն էլ փռել եք չիր լինի, որ օղի թորեք հաստատ։ Գուշակեցի։ Հա։ Հա։ Լիլիթս հյուրասիրվում է, քանի որ մենք զգում ենք մեզ ինչպես մեր տանը, շատ հյուրասեր մարդիկ են։ Գալինայի մասին խոսք չկա, արդեն տեսել եք մեր բնակարան եկել է։ Հա, Էլենան։ Մի երկու հատ էս թթից պոկեմ։ Մի հատ կերա, քաղցր թութ էր։ Հենակ թե զգույշ, որ թթի լաքան չմնա վրաս։ Ես էլ թարսի պես սպիտակ եմ հագել, սև չեմ հագել։ Բայց ոնց որ լաւ չեք քաղել, վրան լիքը թութ ա։ Լաւ չեք աշխատել, լաւ չեք աշխատել։ Հա, երևի որոշել եք քիչ քաղեք, որ հյուր է գալու, հա, Նազելի Նազը գալու է Արմաշի համի մոտ հյուր։ Կերանք։ Արի, Լիլ։ Կարաս սենց նկարես։ Ինչ հավեսին սեփական տունն ա, ստեղ էլ նստում ես, պատշգամբում, հով, սիրուն, եւ ինչն է պակասում, կոֆեն։ Հեսա Գալինան կբերի եւ կարելի է դրսում էլ վայելել կոֆեն։ Մեկ բաժակ կոֆե։ Այսօր ոնց որ եղանակը հով ա, մեր բախտից։ Հա։ Մի հատ ծաղիկներն է նկարենք։ Ահա, Գալինայի ծաղիկներն եմ նկարում։ Ինչ սիրուն ա, շատ սիրուն։ Հետաքրքիր ծաղիկներ։ Ծաղիկներ, Ծաղիկներ։ Էլենան ինձ ու մամայիդ նկարի։ Ինչ սիրուն ծաղիկներ են, սրանք երևի յուրահատուկ են, որ էկզոտիկ ծաղիկներ են։ Ապրես, ապրես։ Այս սրանից ունեցել եմ, հիմա չունեմ։ Սրանից ունեցել եմ, հիմա չունեմ։ Որովհետև թե սրանից ունեմ, այս ծաղկից շատ եմ սիրում։ Սա սպիտակ ա երևի ծաղկում։ Ոտս խերով լինի ձեր օջախ։ Սիրուն, հավեսին։ Այս ինչի ճար էր։ Էդի չինական վարդ ա, չէ՞։ Հա, գիբիսկուս։ Գիբիսկուսն ա մի քիչ դժվար աճում, բայց արդեն աճում է։ Գիտես, շատը որն եմ սիրում, Նազելի ջան, նայ, մանուշակը։ Ես շատ ունեի առաջ։ Գիտես քանի գույն։ Ծաղկի, Հելենայի։ Հրաշք ա։ Ես 30 գույն ունեմ։ Հա, չէ, չեմ կարող ճարեմ գույները։ Բա ասա տերևները կբերեմ։ Մեր տերևի դրած է, հա։ Հա, տերևները ես որոշել եմ նորից դնեմ աճ։ Ֆիկուսի տեսակ, հա, Հա, ծառ ա, Հա, սիրուն։ ինքը ֆիկուսի կարամ տամ սրանից, եթե ուզում Հա։ ես։ Ընթա ինքը մի ճյուղ տանում ես ու դնում ես հողը։ Առանց Ջրի մեջ։ արմատի, առանց ոչ մի բան, հեշտ կպնում է։ Ինքը ֆիկուսի տեսակ է։ Ինչը սիրուն ա, հա, կտաս։ Հիշի դրանից որ տամ։ Կտաս։ Էդ էլ է տենց։ Մեծ, մեծ ընդարձակ բնակարան։ Հա, մեծ, Հավեսին։ Հով էլ ա լավ։ Շատ, հա, հələ կոնդիցիոներ չենք միացրել, Չէ, հով ա, շատ գետինը հով ա։ որ քարա։ Հա։ Տեսակ հարգելիներս, Նազելին վերջապես հյուր եկավ Բա, ինձ։ ամեն օր ասում եմ գնամ, Բա որ գնամ։ ես որ ասում էր կարող ա չգամ, արդեն ջղայնացել էի Նազելիի վրա։ Ես քո ձայնից իմացա։ Դրա համար եկել ա։ Ասեմ, վայ, կանի գնամ, թե չէ Գալինային շատ Խոհանոց մի հատ կբարկացնեմ։ Հա, Նազելի ջան, բա սրանք նայի։ Ես սրանից ունեցել եմ։ Էս սպիտակն ա ծաղկում։ Ճիշտն ասած, սենց նվեր եմ ստացել, չգիտեմ ինչն Սպիտակ, ա։ սպիտակն ա։ Էսի երևի կալայի նման պստիկ, Հա։ պստիկ։ Բա էսի ինչ ա, էս էլ ա, էս էլ իշտիկն, էս որն ա չեմ կարում։ Հա, սրանից ես ունեմ տունը, օй, սենց մեծ ա Հա։ իմը։ Չտեսար Հա, այն գիտես օրը։ ինչը տեսա, փուշը, քարանձավ փուշը Հա։ տեսա, հա։ Այն մեծը, Հա, այն- այնի տեսար, ամանը կոտրված ա, պիտի Հա, փոխեմ։ բայ, պիտի Այնքան ծանր ա, պիտի 5 հոգի լինեն։ Հա։ Այն միրգ ա տալի պտուղ։ Հա, հա, այն կարմիր պտուղները։ Հա։ Հա։ Սրանից ունեմ, շատ մեծ ա իմը։ Էդ էլ ա դե Նազելի ջան։ Հիմա դնում ենք խոհանոց։ Գալինան մի բաժակ կոֆե։ Սուրճը խմենք ու հետո Նազելի հետ համով-համով բաներ պատրաստենք։ Նազելին չեմ թողել որ նստի։ Հետո գնանք մեր այգի, թութ քաղենք, թութ ուտենք։ Սիրելի հետևորդներ, եկա Գալինայի խոհանոց, Արմաշի համը։ Տեսնեմ Գալինան այսօր ինչ համ ու հոտ է գցելու իր խոհանոցում, ինչեր է պատրաստելու։ Գալինա, էս ինչքան բաներ ես առել, խառնվել ես իրար, սենց, ինենց։ Խորոված պետք է անեմ Խորովածը- Նազելիիս համար։ Լե դուր է։ Հիմա մի հատ համովություններ, խմորել, Հա։ թվից, քաղցրով ամատերներտին։ Այո։ Սուրճ, ապրի Նազելին։ Ապրես Նազելի ջան, կարիք չկար, սրա կարիք չկար, Դե բայց գիտեմ, բայց դե ամեն դեպքում շնորհակալություն Նազելի ջան։ Ահա։ Հիմա մի հատ սովորության համաձայն, օրենքի համաձայն մի հատ սուրճ ենք խմում։ Այո։ Իմ աղջիկս է, իմ որդուհիս է, Հա, Նազ։ նմանա Հեսա կգա։ քեզ, Հա, հա։ իմ նման է, հա, Հա, թե իր որդու։ պապայի նման է, իմ Ես էլ աղջիկս է։ Գիշեր 5-ից ելել ենք, մատուցում եմ, բարև եք մտնել մեր տուն։ Ինչի՞։ Ասում եմ, Թութ չեմ խաղում ես, մենակ ձեն կտակ գործ անեմ։ Ինչի, ինչի իր բարկացել թութ չէ։ Տները, էս մեր համար արժե հողիկ։ Երեկ ողջեն գործ արեցի, այն փոքրերից մի բան տենց խմեցի, ասի, տենում են, թող տենան հետևորդներս, ես շատ եմ սիրում գարեջուր, Գյումրի։ Էս էլ ձեր հողամասը, այգին, հա։ Ունեմ։ Ես նկարող ունեմ։ Հա։ Լավ, ինչ ենք անում, Նազելի ջան։ Ուրեմն սկսենք սուրճից, չէ, բայց քեզ էլ պիտի գործի դնեմ։ Ինչ գործ։ Լսի, նայ, տես, ինչ գործ եմ անում։ Ինչ ես արել, շփել ես։ Կոֆե դրել եմ, վրեն, վառել եմ, ելել եմ դուրս, Նազելի ջան, կամ տենամ, վառվել է։ Իմը տենց է, կամ պիտի բաժակ ջարդեմ, կամ պիտի։ Նազելին գործ եմ տալ, մարգելներս, էսին գիլաս արևս։ Ինչ անեմ, ուտեմ։ Կեր։ Ուտեմ։ Ուտելու գործ։ Կեր։ Էս ձեր այգու գիլասը կլինի։ Էս գիլասից ես դնում, խնձոր ես դնում։ Ահա, քո ձեռով սի։ Հլա այդտեն իմ աղջիկ։ Լիլիթ, արի։ Արի տես, էս ինչ համով բաներ ա։ Լիլիթ, հա։ Ոտը։ Լիլիթը։ Ես իմ էս քանի օրը բան ա ոտը։ Լիլիթ ջան, ուզում ա լաթիկ տամ, էլի լաթիկներից հանգստանա, հա։ Փաստորեն ես գիլասը լվանամ։ Լվա, լվա, ահա։ Տնավարի ես խնձորս տե։ Էս քաղցր խնձորից մերոնք էլ ունեն։ Հա, մամա ինքս էլ ունեն։ Նազելին, Նազելին, ասում եմ, էս էլ պարսկական վագեր է, Նազել ջան, էս էլ հորաքույրս ա բերել, Հա։ մեր տուն են։ Չեմ բացել, ասում եմ, թող Նազելին գա, ու իրոք համով ա։ Այնց համով ա։ Ես այդ պարսկական բաներ այնքան եմ հավանում։ Ինքը ասում ա, Այն որ ասում են կոնֆետը համով չի, վաֆլին, խոսքի փոշին, ժեմչուկն էլ եմ ես։ Ես ընդից բերել էի, Նազելի ջան, լավ է։ Դե անցագործի սիրելի հետևորդներս, ես պետք է խնձորը գիլասը լվանամ։ Հա, էսի որ հասնում ա, իհարկե տակերը թափում ա, չէ՞։ Պապաս մեշոկներով բերում էր, ես աղում եմ ու Նազելի, եսի բան է։ այդքան էլ մեծ չի որ թափվի, ասենք հələ տենց չի թափվել։ Մերոնց շատ ունեին ծառեր։ Հետո որդնում ա, չէ՞, կարող։ Հա, որդնում թափում ա, եթե սրսկած չեք լինում։ Լիլիթ, արի հələ տես, էս ինչ համով բաներ կան։ Լիլիթ ջան, արի ստե, Գիլաս։ Լիլիթ։ Վայ, Լիլիթ, թե ինչի տես դառար։ Բա չեկավ գիլաս ուտի, գիլաս տանի։ Ասեմ, ուր ա Նազելի իշն եմ ասել։ Հա, էլի։ Ասում եմ, արի, արի։ Չի գալի։ Իմ ժամանակը այնքան բան ա, Գալինա ջան, որ ես չեմ հասցնում։ Այնքան տեղեր են հյուր կանչում, չեմ կարում, չեմ գնում, նեղանում են, չեմ գնում, չի լինում։ Ոնց որ թե, ոնց որ ձեզ ասում է, այսօր կգամ, վաղը կգամ, չէ՞։ Բայց այսօր որոշեցի, որ պետք է գնամ, որովհետև արդեն շատ էի խաբել, սիրելի հետևորդներ։ Շատ էի խաբել։ Հա, այսօր կգամ, եկուս գամ, արդեն ջղայնած ա, վերջի զանգին ջղայնած ա, ասի, Հա։ Ուզում ես արի, ուզում ես մի արի։ Ուզում ես արի, ուզում ես մի արի։ Լավ, այսքան արդեն բավական է։ Սիրելի հետևորդներ, նաև չմոռանաք, բաժանորդագրվեք իմ և Գալինայի ալիքին։ Գալինան ներկայացնում է Արմաշի համը, բաժանորդագրվեք և տեսեք ինչ համեղություններ է պատրաստում։ Դուք էլ լայքեք, դուք լայքում եք, իհարկե ես այսօր վայքում չեմ, եկել եմ Արմաշ։ Գալինայիս հյուր։ Բա, բա, ժողովուրդ ջան։ Ասես, այսօր իմ հյուրն ա։ Քաղցր ա, չէ՞, Նազելի։ Համով ա։ Դեմ եզամաշ չեն ասում։ Մի ծառ ունեմ, մի ծառ ա։ Բայց չի բռնա։ Փոքր է։ Ինչքան փոքր է։ Լսի, Եզան աչքի սպիտակն էլ ա ալնում կարմրը։ Չէ, չէ։ Իմը այդ գույնն է։ Դեղի Եզան աշկա էլի թե ինչա։ Նայ, նայ, Հա։ Իմ մոտ լավ ա ստացվում, Նազելի ջան։ Ջարդելու պրոցեսը, կոֆեն թափելու պրոցեսը։ Դե կոֆեն իմ հետևորդուին սրճեփ էր նվիրել։ Ձիղ без звук ա ալնում։ Հա։ Ամեն օր դնում եմ, որ այդ կոֆե եմ պատրաստում դրանով, թափվում ա։ Թափել հիմա թափ։ Без звук ա, էլ ձեն չի գալ։ Մեկը տեսար թափա։ Այդ ավտոյի անունը ի՞նչ ա։ Ավտոյի անունը։ Ի՞նչ։ Ուայ։ Վերջ։ Էսի կտաս էդան վայք։ Կտանի վայք։ Չի տանի։ Երևի քյարքին չի հլնի։ Կոմես։ Արի։ Դե մնա։ Վայ Լիլիթ։ Մի աղջկան ինչ կուզես, հələ այդտեղ։ Վայ Լիլիթ։ Ամենալավ տեղը ստեղ ա։ Դրսում։ Փոքր ժամանակ սիրելի հետևորդներով, ասեն զույգ գիլասը կամ բալը, սենց ականջի հետևը կախել, ականջով կախել ու ուրախացել, որ նայեք ինչ սիրուն ականջողներ ունեմ։ Վայ լով։ Դառն ես, չէ՞ դրե Գալինը։ Ես առանց պեսոկի եմ խմում, դառը կոֆե։ Դառը կոֆե։ Հարգելի հետևորդներ ջան։ Լավ։ Ուզում ասի ջազվեց դրել եմ գազին, վառել եմ, ջազվայից չնայեք, բայց արդեն տեսաք։ Ես էլ ունեմ նման մի հատ։ Ես էլ նման մատերիալի կապույտը ունեմ, բայց դե ինչ անենք, ստացվում է։ Սիրելի հետևորդներ, մի տեսակ անսովոր է, որ մազերս փռել եմ։ Հիմա կոֆե խմեմ, վեր կենամ մազերս կապեմ։ Չեմ կարում, չեմ հարմարվում այսպես փռած։ Ինչ չի վառվում։ Սիրելի հետևորդներ, մեր հայկական ավանդույթն է, չէ՞, ուր էլ գնանք, պարտադիր խորովածը պարտադիր է։ Եվ այսօր մի գաղտնիք բացահայտվեց, որ այդ հավի ազրամիսը խորովածի համար կտրում են այսպես մեջտեղից, բացում են, որ ավելի լավ եփվի։ Մյուս անգամ հողամասում որ պատրաստեմ, անպայման այս տարբերակով կանեմ։ Հա, կկիսեմ, որ ավելի հեշտ եփվի։ Բա, Նազելի ջան։ Այստեղ դիվանը մի պետք է խորովենք։ Գալինան էլ ինչ խառնվել ա իրար, հայ հարայ, հայ հարայ։ Լոբի ա առել այստեղ Գալինան։ Այս լոբից ես անցած տարի էր, նախանցած տարի ցանել եմ։ Բայց ասեմ, որ համով լոբի չի։ Հա, այն վարյոնկաներին չի Վայրյոնկաներին չի, համով ա, բայց վարյոնկաներին չի հասնի։ Այ ապրես, վարյոնկաները լրիվ ուրիշ է։ Լոլիկ, վարունգ, սոխ, պղպեղ, կարտոֆիլ, խոզի միս։ Էսի մատ, տենց։ Հա, Ինչը հա, խոզի։ Խոզի, խոզի։ Խոզի, խոզի։ Մատը, էս սարքը, Նազելի ջան։ Մեն օրը սարքել էին, որդուրս ինչքան հավան է, էս ասում ա, ինչ լավն ա, ինչ լավն ա։ Ես մեր հողամասի լոբին եմ սիրում։ Հա, մեր մոտի վարյոնքին Ուրիշ ա։ Ձեր այգում ինչ ունեք։ Մի հատ դուրս չեկամ ուսումնասիրեմ։ Ես լոբի չունեմ, Էդ ինձանից չէր, որ դուրս չեմ եկել։ Հա։ Հա, հեսա մեր մոտ սեզոնն ա մարզայի, սարում ա աճում, սարերում։ Էս քանի օրը պիտի գնամ։ Էնի ավելի հոտով ա, էլի։ Հոտը լավն ա, չէ՞։ Հա։ Ավազոտ, տենց քարքարոտ սարերի վրա ա աճում։ Չէ, այդ սարին Սարինը ուրիշ ա։ Էսի սարինն է, թե մեկն էր, որ տվել էիր, չէ՞։ Չէ, էսի սարի չի։ Սարի Էդի հողամասի Լսի, սարինը ես տեքորս տուն, որ տեքորս կնիկ տորվա է, Հա, ուժեղ ա։ Վայքից բերել է։ Հա։ Ասեցի ես նոր եմ լսում սարի, Սարի բան, ցիտրոն։ Սարի սոխ էլ կա, սխտորեկ կա, կոտեմ էլ կա, համեմ էլ կա։ Ուրիշ է։ Համ ես ալսնեմ, համը կերևա հենց խորովածի։ Նազելի ջան, ձեռները չորան դեղ էլ լցրա։ Խորովածը շատ լավ բան է, հա, առանց գինի անհամ բան է։ Ոյ, հա, գինի, գինի չես խմի։ Բա քաշած արաղով ինչքան համով է։ Քաշած արաղ չունի։ Վատ է։ Լսի, լսի, սեզոնը չէ, իմ քաշած արաղներն էլ եմ պրծել։ Մրգի սեզոնը, ծիրան, միրան։ Ասում եմ, այ ես ոնց եմ քշում։ Բա քշում, հա, էս ագամ։ Մի հատ կառնեմ Լիլիթին։ Չէ, հավատացիք։ Լուրջ ասում են, չէ, հələ քշի։ Կամաց պատերին չտաս, կամաց։ Կամաց, Լիլիթ, չէ՞ թաս մեբելին խփես, բո։ Ընդունակ աշակերտ։ Չէ՞։ Կամաց, Լիլիթ, պատերին մի խփի։ Կամաց ծառը։ Էլենը շունչ էր պահել։ Всё։ Կուզես դրանից առնենք քեզ, հա? Կայնած Էսի կայնած է քշում։ Հա։ Էս վրին հիմա որ ինքը ձեռներով քշում է, Հա։ էսի պապան ա սարքել երկաթներով։ Հա։ Իրական ինքը մենակ էս բանն է։ Կանգնած Հա։ եմ էլի։ Ինչ ցած կայնում ես վրեն, էս ամեն ինչ փոդերով։ Արամը, սենք ով առնեմ քեզի։ Մենակ պատերին չխփես, այն ծաղիկ մաղիկներին, Հա, ես Լիլիթ։ վախերի շունչ եմ պահում։ Էլենը շունչ ա պահում, կամաց։ Կամաց, կամաց հիմա։ Թեքի։ Կամաց, ահա։ Ավտո քշելը սովորեց, մնաց ես։ Ահա, լավ ա Լիլիթ ջան։ Հա? Բա, բացվեց մի քիչ տրամադրությունը Լիլիթի։ Հա, Լիլիթ ջան։ Հա։ Չգիտի ոնց վր, այս ինձ մենք բռնացրա իմ աղջիկ։ Կամաց, կամաց։ Այնտեղ ա լավ ալ, ուղղակի փալասները որ գցած է։ Կամաց։ Սիրելի հետևորդներ, ուր գնում եմ աշխատացնում են։ Հա, մենք էլ եմ աշխատացնում, ժողովուրդ ջան։ Հա, լոբինդի։ Դրա համար աշխատացնում Հա, եմ։ Ա, կատակ եմ անում, ես սիրում եմ աշխատել։ ես գիտեմ։ Ով չի սիրում Ձիր գործ։ էս երիք, հա, Նազ ջան, էլ չգցենք։ Օլա, էլ։ Թելով չի, չէ, էս լոբին։ Չէ, չէ։ Կարտոշկային։ Մի հատ էլ աման տուր, որ սիրուն կտրատեմ, մտրատեմ, սիրուն կտրեմ։ Հա, Նազ ջան։ Ո, նենց էլ եկել լավ մնացել եմ, ախ ես հետ պիտի գնամ։ Հա, լավ, նստի։ Տաքսի պիտի պայմանավորեմ։ Տաքսի, տղաս կտանի քեզի։ Դու ձեզ տաքսիով ասես, տաքսին նստի, հաց, վախտը չի, տղաս կտանի։ Իմ տղաս չի թողի դու ոտով գնաս։ Ժամերը կպրծնի, է, տաքսի։ Այսօր ես երբ կետնաս, մենք ես կտանենք ողջույն։ Ոտով եմ գնում։ Դե ոտով գնացեք, մենակ զգուշ եղեք, ոտով գնացեք։ Բայց մամա ջան, Լիլիթին դերը, բայց զգուշ, խնդրում եմ, շոշի վրա։ Որ մաս եք գնում։ Էլեն, որ մաս եք գնում։ Որ մաս եք, տրասա եք հլնում։ Հա։ Այդպես։ Դե ես անցնեմ իմ գործին, մի քիչ զգեստափոխվեցի, սիրելի հետևորդներ, չմտածեք թիթիզություն ա, ուղղակի հաջողություն էր։ Այսօր գնացի աշխատանքի, իմ Տեմուի պատվերները եկել էր այս բլուզկան և շալվարը։ Իսկ և իսկն էր։ Շատ սիրուն են։ Հա, այն ջինսի մեջ որ նեղվում են։ Ասի կանգնի, լավ է շուքով ես։ Հա, ժողովուրդ ջան։ Դանակը սուր ա, ուր տարա դանակ, գողացար գալին ա դանակս։ Ասա լավ ա, չէ, դանակս, դանակս։ Գալինան է խորովածի բաստուրման ա դնում, էս սեղանը որ մի քիչ սենց անեմ, ոտս անցկացնեմ ստեղ։ Ահա, մենք տեսեք ինչ ենք անում, սիրելիներս։ Գալինան խորովածի բաստուրմա է պատրաստում, այն մեկը հավի բուտ կարտոֆիլ, մեկն էլ խոզի միս։ Մենք քաղենք մարորը, քաղենք։ Այո, մենք պատրաստում ենք, դուք էլ մեզ դիտում եք ու լայքում եք, և սիրելի հետևորդներս, անպայման խնդրանք, բաժանորդագրվեք Գալինայի սալիկին։ Էջին։ Ինքն էլ ապրում է Արմաշ գյուղում, աշխատող կին է, ամեն ինչ սարքում է համով-համով, հողամաս, թթեր, հավճիվ, չէ, հավճիվ, հավճիվ հնդուշկա, այդպես։ Գյուղի կյանք, ովքեր սիրում են, Մեր գյուղում էլ են նայում, Հա։ շատ են նայում, շատ են սիրում։ Ովքեր սիրում են գյուղի կյանք, Հա, հետևեք Գալինային։ Շատ են սիրում, շատ են իր աշխատանքը գնահատում, շատ իմ բարեկամներից կա որ նայում։ Հա։ Ասում են, «Էս ինչ աշխատող է, այս Նազերին»։ Ակի։ Ահա, սիրելի հետևորդներ, Լիլիթն էլ Էլենի հետ գնացել է Արմաշի, ինչ է, այգի, սադը։ Մի լավ ուրախանա, ուրախացավ, այդպես։ Սկզբից մի քիչ տխրել էր Լիլիթը, որովհետև ոտքը ցավում է։ Բայց բացվեց հետո։ Հա, էնի բան է անում, էլի, բացվեց, հա։ խոսքի ինքը տես մի քիչ տխրում է, ունի մեջը, էլի։ Իմ տեսակիցը համիր է, երկու կողմանի է, էդի որ մենք այտենց կարում ենք, էլի, մի կողման չի, կարող է ես ուզենա, ինքը չուզենա, կամ ինքը ուզենար, ես չուզենա, այդ դեպքում չէր լինի, բայց սենց, չգիտեմ, 100 տարի Ճիշտ ոնց որ ես իրան Իրար ճանաչում եմ։ ճանաչած լինում։ Շրջապատում էլ որ խոսում եմ Նազելին, գնում եմ հերանցս տուն Նազելին, աղջկաս հետ Նազելին, արդեն ոնց որ Բա չեն ասում, ուրիշ հերոսի անուն չգիտես։ Չէ, ասում եմ Նազելին։ Չգիտեմ։ Ու հարգելի հետևորդներ ջան, նայում եմ, շատ մեր հայ բլոգերներին շատ եմ սիրում նայեմ, շատ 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 լավեր կան, բոլորին էլ դիտում եմ, նայում եմ, լայքում եմ, լավն են, բոլորն էլ լավն են, բոլորին էլ շատ սիրում եմ, չեմ կարող ասեմ։ Ուղղակի Նազելիի հետ կապը, չգիտեմ, լրիվ ուրիշ ձև է, ոնց որ ինձ հարազատ լինի, ոնց որ չգիտեմ, Աստված տա այս կապը մինչև վերջ էլ գնա հարգելիներս։ Շարունակվի։ Շարունակական ա լինի, Այո։ էլի։ Այդպես։ Նազելի ջան։ Ու էդի հենց այնց խոսքեր չի որ ասում եմ, չմտածես որ ասում եմ սենց թռուցիկ, Չէ, չէ։ Էսի ինչ որ ասում եմ սրտիցս ելած խոսքեր ա, Նազելի ջան։ Ապրես, քո ալիքին էլ բարգավաճում, Ապրես Նազելի ջան։ առաջ ապրես։ գնաս, չներվես, ամեն ինչ կկարգավորվի։ Մաքրեցի, առաջի հանձնարարությունս կատարեցի։ Ոնց կարող չկատարեմ, սիրելի Ապրի։ հետևորդներ։ Սարի աղջիկը։ Սարի աղջիկ։ Գալինան ինձ անվանում է Սարի աղջիկ։ Այ ապրես։ Ոնց հասկացա, լոբին պիտի լվանամ, Էդ չէ՞։ էլ պիտի անես։ Էդ էլ պիտի անեմ, Գալինա։ Կարող է էպես է։ Ընկել եմ պիտի քաշեմ, սիրելի հետևորդներ։ Հա, Նազելի Դե անեմ, ես էլ կլվանամ, ինչ ա գնում որ ինձանից ոչ մի բան։ Հա, խեղճ եկել է հանգստանա, իրանց տուն աշխատի, մեր տուն աշխատի։ Հա, հա, հա։ Գալինա, սրանք թթի ամաններ են։ Նազելի ջան, թթի, Ես էլ հա, ունեմ սրանցից։ թթի է։ Էսի Մամաս ելակ բերում մելակ են են որ ելակ, առել, հա, հա, տենց ելակի մնացել է, հա, աման։ բայց հիմնականը մեր թութ տանողը Նազել ջան, հենց այտենց ամաններ է Հա։ տալի, լցնում Ես ենք։ դրա համար ասեցի, որովհետև մամաս որ ելակ բերում էր, սենց ամաններով էր։ Ես էլ տունը լիքը ունեմ։ Հանե դրել եմ այն վերևը, կեսը պատվալը, Հա։ շատ-շատ է։ Էս իստեղ, էս իստեղ։ Այս դիվարներն էլ պիտի լվանանք, որ շարենք։ Հիմա սրանց վրա թելակով քաշեմ Նազելի ջան, որ Այո։ Էդ էլ է տենց։ Հիմա էի ուզում ասեի, Նազ ջան, Այո։ էդի մի հատ բան ես անում, Հա։ մատ, Թե հենց ինչ ա։ սենց, հա։ Տեսնենք։ Դուք ձեր գնումները Արարատ քաղաքից եք կատարում։ Արարատից ենք անում, ստից ենք անում, դե որ ուղղակի շուշուտ ենք Էլենի համար Արարատ գնում, Նազելի Հա։ ջան։ Հիմնական անդից, բայց ստից էլ ենք անում։ Ներքևից լավ խանութ կա, անում ենք անդե։ Ես Արարատ մի քանի անգամ գնացել եմ, շատ շուտ, մի քանի տարիներ առաջ, էժան խանութներ կային հագուստի։ Հա, Անժելիկա, շորի, հա, ահա, հիմա էլ կա, հիմա էլ Ես ինչ, գործում այդ խանութը, հա։ Վայքի համեմատ շատ էժան էր։ Հա, Գալիս հա։ ենք, գնումներ էին կատարում։ Հիմա էլ են ու շատ-շատ են, այդ ու Նազելի ջան։ Հա, հերթ էր այն ժամանակ։ Հիմա էլ է։ Մի քանի հատ էժան խանութներ էր։ ամեն ինչ էլ կա։ Էսի սենց պետք է շարենք։ Այո։ Տենանք։ Շատ աղ չանենք։ Նենց առաջ է պետք չգա։ Վրես հա խոսամ։ Հա։ Սև պղպեղ։ Ու շատ եմ օգտագործում սև պղպեղ, Նազել ջան, Կծու, հա։ հիմնականում չէ, քաղցր ու շատ համեմունքների հետևից չեմ ընկնում, Հա։ բայց սև պղպեղ, կարմիր պղպեղը, Ես էլ կարմիրը հա, մանավանդ որ ավելի որ շատ քո կարմիր պղպեղը որ լավն է։ Հա, այս տարի էլ Նազելի ջան, պիտի հա։ սաճիլել եմ, որ լիքը, լիքը լինի։ Ունենա։ Ապրես։ Ապրես։ Ելակներդ էլ լավ, Նազելի ջան, Այո։ արդեն քաղում ես։ Հա, այն որ ժամանակ չի լինում քաղեմ։ Դե հատուկ մի օր գնաց ելակ հավաքես։ Բայց դե չի լինում, գնում ես ջուր ես անում, այն ես անում, այն ես անում։ Ու ահագին է ոտքով քայլում ես, չէ՞, մի երկար, ոնց Հա, որ մի մինչև քո բոստան։ կիլոմետր։ Հա։ 1 կիլոմետր։ Հենց երեկվա վլոգը բան արեցի, օձը ոտերիս տակով Հա։ թռավ։ Այդ օձերին որտեղ ես դու հանդիպում հետաքրքիր է։ Հա, ընկերներն են։ Վերջ, էսի կարանք հիմա դնենք էս մի մսի կողքը, էսի դնենք ստեղ թող մնա։ Ահա։ Էս ինչ համով խորոված առնելու։ Էս մեկն էլ ենք արել, ծածկել ենք։ Էդի խոզի Հա, միսն է։ էսի խոզի միս ձեռքերս էլ լվամ։ Լվա, լվա, կանի գամ լոբին վերցնեմ, թե Չէ, էս կողքն եմ լվում, չի խանգարում։ Չէ, գիտես էսա։ Սա օրը խորովածի մեջ ենք, Հա, էլի։ էլի որ Ես որ մեկ-մեկ գնում եմ մենակ Հա։ էլ հողամաս տանում եմ, տեսած կլինես։ Իմ համար խորոված անում եմ, ուտում եմ։ Այտենց։ որ։ Արդեն Ոայ։ Ահա, հիմա բիբարներն են, հա, էդի պիտի խորովել։ խորովենք, Նազ ջան, էսի թո թափեմ, հա, էդ էլ բիբարը, պամիդորը, ոայ, ողջեր։ Հա, ինչ արի։ Հեսա, հեսա կգնանք այգի, էդ Ես սենց նայում եմ, դրա համար ես ասում հեսա, հեսա կգնանք Հեսա, հա։ այգի։ Հեսա գնանք այգի։ Խոդը տեղից, հա։ Հա։ Բա այս լաթերով դե լաթ Հեսա, կա Նազ ջան, հագնեմ։ արի, կա։ Հա, այս տան լաթերը չհագնենք։ Արի։ Դրսի լաթեր հագնենք, որ տունը չկեղտոտենք։ Ջանս, կեղտոտի կմաքրենք։ Ահա, սա էլ Գալինայի այգին, ինչ է լավ խաղող։ Հա։ Էս սպիտակ խաղող է։ Հա, սպիտակ մանր խաղող է, Նազ Հա, ջան։ երևաց։ Գնանք այգի, հետո կգանք կքաղենք։ Ռեհանները, Հա։ սամիթները։ Լսի, որ հով տեղ է, Նազ դրա համար նոսրա էլի։ Չէ, լավ է, նոսր լավ է, խիտումն է։ Էս ինչքան մարուլ ունես։ Հա, նենց է խիտ է էլի։ Ով է ուզում։ Թող գան տամ տանը շիտի անեն։ Ես եմ ուզում, սուտ եմ ասում, ես ունեմ։ Ունես, խնդիր Նռան չի։ ծառեր ունեք, սիրուն ծաղկել է։ Հա։ Գալինա, լոլիկներդ ոնց որ աճում են, իմ ոնքը տենց նոր են սկսել կապտել, կանաչել։ Էս ինչ Հա։ սորտի լոլիկ է։ Էսի տվել է, մի Տվել են, խնամին հա։ ա տվել, բայց լավն է, շատ Իմ լավ։ բադրջանն էլ է սենց, էս Հա։ չափի։ Գնում եմ նռան ծառի մոտ։ Էս ինչ սիրունա ծաղիկները, սիրելի հետևորդներ, այս ծաղիկները ինձ գայթակղեց։ Շատ լովն ու Բայց հոտ չունի։ մի հատ էլ մոտիկ վեր Հաց պահի։ անցած տարի ավելի շատ էր։ Նայեք, ինչ գեղեցկություն է այս ծաղիկները, սիրելի հետևորդներ։ Կոչաղ, կոչաղ Գալինան։ Նազել Ուր ա ջան, տանում այսքանն է տարածքը, որ Ուր են տանում ճամփաները, տանում, եկել ենք իբր թե մարուլ քաղենք։ Բայց դե Ճամփաները Գալինան տանում ինձ տանում է իրենց հրաշք այգին։ Թութը ես Գնանք այս ճտերից թթից էլ մի երկու հատ տնկել եմ։ Սև թթից։ Դու գնայինք մի հատ ճտերից կեր տանենք։ Եկում էլ էս տարի նուշը շատ առատ է, այն որ չջրվող ծառեր կան ճանապարհին, լիքը Բայց բռնել է։ նուշը ինքը ջուր սիրող է։ Դուր ես տանեմ այսօր, անպահի վրես։ Հետևորդներ, այսօր Գալինայի ճտերը, հավերը կզարմանան։ Կասեն, էս ով ա եկե մեզ կեր տալի։ Գալինան է ասում է, դու կարաս կեր տաս։ Մոռացել ես, ես 100 հատ հավ եմ ունեցել։ Բայց մինչև ճտերին կեր տալը մի հատ ես ինձ կերակրեմ։ Թութը հասել է համով։ Քաղցր թութ է։ Լսի, բայց պիտի աման բերեմ քաղես, Ինչի՞։ Որ տանես հետդ։ Հա, բայց ճիշտ է։ Մոռացել ենք։ Ունենց ասում Ընկեր եմ, ենք լոբիով։ ունենց ասում եմ, հա, բայց ճիշտ է, իմ գործի ընկերուհիներն ասել են, Չէ, մեզ չէ, թութ կբերես ուտենք, ասիմ Հա, հա։ Նազ ջան, ես այսօր ուղղակի մոռացա, որ ասեի, հավաքելուց հավաքեն։ Ոչինչ, հեսա կբերեմ մի հատ կհավաքես։ Համով ա, ջուջուներ։ Ջու, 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 ջու։ Բացում ես, մտնում ես, չէ՞։ Նազ ջան, գնա, գնա, բացի գնա, բացի գնա։ Հավիկներին, թե Չէ, ինձ ճուտիկներին։ պետք ա Դե պայ ճուտիկներին։ վրես։ Ահա, մտի, արխայ Ջուջուներ, մտի։ չեմ վախենում, այսօր փոխվել է կարգը։ Ես եմ եկել ձեզ կերակրելու։ Խմնա, նայ, ես կնայեմ։ Փակի չհլնեն, գալինա։ Փակի վրես, արի փակի։ Չեն փայ, չեն հելնի, ստեղ եմ, արխային գնա։ Հա, ես փակի մը։ Նազ ջան, այ տես։ Լսի, էս կողքից բացի, չէ, ուզում ես վերևից Էս? լցրա իրանք ուտե։ Հենց վերևից լցրա իրանք ուտե։ Չէ։ Էն ամանի մեջ չէ, պիտի լցենք։ Որտեղից։ Էն երկար ամանի մեջ եմ Որտեղից ես բացում, Այս ասա։ կողքից, կողքից հենց բացի։ Ստից? Ահա։ Ասա դու ձևերը գիտես, որ եկար, թիթիզացար, հա։ Չէ, սպաս։ Ջու, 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 ջու։ Եկեք կերեք, եկեք։ Կանեք է, ինչ է քնես ձեզի կոտորել։ Հələ մի րոպե։ Մի րոպե։ Էսի սպեցկեր, հա, Գալինա։ Հա, իրանց համար է։ Արդեն 3 Էս սաղ իրանց տամ, թե Հա, հա, հավերին է։ իրանց, իրանց, չէ։ Բա հավերը մեղք են, Հավերին էլ են գցել։ հավերը մեղք են։ Էս հնդուշկանը իրան կոտորեց։ Մտել ա մեջ։ Բե, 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 բե։ Հես անձշկեն կգնա։ Արի է, Ահա։ գնա։ Այսօր նազելին կերակրեց ճուտիկների սպասում։ Նազ ջան, ոտը, ահա, լավ։ Ահա։ Քշ, քշ, քշ։ Հորա գնա իրան կեր։ Չէ, ինչ կհանի, հա? Կհանեց, Չէ, հանեց։ հանեց։ Հա, դե պայ վրե։ Սիրելի հետևորդներ, ստացվեց, կերակրեցի հավերին։ Ահա։ Հիմա այլ մտնեմ ձվերը վերցեմ, եկել եմ։ Հələ պահի։ Բացի, հենց քեզ։ Ջու, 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 ջու։ Օй, սիրելի հետևորդներ, ահա մեկ, էսի, Ահա, կողքից արդեն ոնց որ կերել։ երկու ջարդել են, նայ, Ահա, ջարդել Բայ, է։ ծուեն կերե։ Ապուշները, հես։ Հավերիդ բրինձ կլցնես։ Բրինձ? Առավոտ շուտ սոված փորներին։ Բրինձ լցրու, որ իրանք չկոտրեն։ Մեկն էլ հեսա։ Ապրի նազել։ Երեք հատ ծու են նածել, Երեք հատ։ սիրելի հետևորդներ, երեք հատ Տանենք լցնենք լոբու վրա։ Այո։ Լոբու վրա իսկական։ Կամաց։ Հավեր դիվադաթար ելան։ Մեկ լավ գիլաս, որի վրա չկա, արդեն քաղել են, չիր ա եղել։ Հեսա շուտով վայքում կլինի գիլասի սեզոնը։ Դե վայքում ուշ ա լինում, չէ՞, միշտ է։ Հա։ Ստեղ ծիրանի ծառեր ունեք։ Չի հասել ձեր մոտ ծիրանը։ Չէ, Նազ ջան։ Ոյ, մի հատ ծիրան Կեր։ անգե։ Ցոգոլ։ Կեր, քաղի կեր։ Ջուր էլ չի գցե, չէ՞, մեջը սոկ։ Ես եմ Գցել ա։ վախեցին, որ քաղցր սոկ ա գցում։ Գցել ա։ Համով ա։ Գնացինք վերև։ Էլի ունեք տեղ։ Ահա։ Այս ինչ համով ա, իսկական արմաշի համը։ Պրես։ Էս էլ ձեր ծիրանները։ Էն էլ ա մեր, էն վերևի փոքր թթերն էլ ա, թազա տնգած Էս թթերն էլ ա ձերը։ Հա, արխային գնա։ Մերն ա։ Կաթիլային ա ձերը, թե հենց Չէ, չէ, ոռոգման սովորական։ համակարգ է։ Համով են քաղցր հավեսին թթեր։ Թութը պիտի տենց ուտես։ Ծառի տակ կանգնես, Քաղես ուտես, չէ՞։ Կամ է հլնես ծառը։ Կերակշտացա Գալինա, էլ ինչ խորոված։ Մինչև իջնենք ներքև կսովածանաս։ Չէ, հա, կշտացա։ Այնտեղ էլ կա նազելի։ Որը։ Մատղաշ փոքրիկ Էն էլ ա ձերը, սենց։ Նա ինչ է։ Հա, որ ասում եմ։ Ասա զգուշ չընկնես։ Էս էլ առվակ ա։ Կան, հա, զգուշ, զգուշ։ Պողոս բռնի, մի բռնի։ Ահա։ Հա, էս էլ նոր ա, փոքր ծառեր են։ Փոքր են։ Այդ փոքր ծառերի թթերը տարբերվում է, էլի, մի քիչ Հա, մեծ փոքր են։ ծառերից։ Փոքր են, չէ՞։ Ահա։ Ինչ էլ կանեք, ուրախությամբ անեք, անուշ ուտեք, անուշ ստեղծեք, Ապրես։ ուրախ ստեղծեք, ուրախ սրտով ուտեք։ Շատ լավն էր ձեր այգին։ Մենակ զգուշ արի Հիմա այն Նաջարյանի կամուրջն ա։ Պողոս բռնի, ոնց ասեմ, Գալինա բռնի, մի բռնի, բայց դե ձև եմ տալու, էլ էդ ինչա որ չանցնեմ։ Հա, Գնացինք։ Դու։ Լիլիթեն գնացին, մնացին։ Հիմա հավեսին բան կանեն։ Արդեն մի քանի օրից կհասնեն, կոճը սևացել է։ Այ ես տենց եմ սիրում։ Հա, ես էլ եմ սիրում սենց։ Ահա Նազելի հետ հարգելիներս հիմա այգում ենք։ Նազելին թութ կերավ, ծիրան կերավ։ Այո, Միանգամից ախորժակը փակեմ Նազելի։ խորոված չուտի, բայց ոչ, ուտելու եմ։ Անպայման։ Տեն մեզ երևում է, որ հավաքել ենք Նազելի։ Հա։ Բայց տակինները ափսոս է, էս էլ հավաքեք, օղի թորեք։ Դեսի չէ արդեն, նենց փռում ենք, չիր ենք անում, հավաքել են Բայց նոր։ էս էլ է հենց։ Հա, դե դի պիտի Հավաքեք, լցրեք, չիր ելնի։ Ես պիտի հավաքեմ։ Չեմ հավաքի, հա։ Ես ոնց եմ գնում վայքից հավաքում եմ։ Վայքում տենց ծառեր կան մարդիկ, որ ասում Հա, են արի հավաքի, գնացել հավաքել եմ։ Վերե փռը չորացրել եմ, չիր եմ արել Բա եւ որտեղ ես փռել։ բալկոնները, Բալկոնը, չէ՞։ բալկոնը։ Եվ օղի եմ թորել, սիրելի հետևորդներ։ Դե գիտեն իմ հետևորդները, որ ես լավ օղեգործ եմ, գինեգործ։ Նազելին մեր այգում։ Բա Նազելի եղանակը նույնն է, մեր թե ձեր մոտ։ Հիմա այս Համարյա։ պահին, հա։ Հիմա այս պահին հով է Հով ա, Արմաշում։ չէ, հա։ Համարյա, հա։ Բայց միշտ չի, որ սենց հով ա Հա։ ալնում, Նազելի ջան, միշտ չի։ Չէ, որ այն լավ շոքերին մեր մոտ վայքում ավելի հով է։ Հա, հետո ձեր մոտ Ձմեռն էլ առավոտներն ավելի տաք է։ Առավոտներն ա, չէ, հով ալնում շատ ձեր մոտ, հա։ Ձմեռն էլ լավ տաք ա լինում մեր մոտ վայքում։ Այն էլ հարևանի այգին ա։ Հա։ Բոլորը թթեր են։ Հետևորդներ բոլորը, այդ հարևանները, ամբողջ բնակիչները թութ ունեն իրենց այգիներում։ Այստեղ թթի բիզնեսն է, թթի բիզնեսը։ Գալինան էլ է դրանով զբաղվում։ Հատ առ հատ քաղում են, տեսակ են տակի թափածներն էլ հավաքում են, չիր են անում, հետո օղի, որ թորեն, թթի օղի։ Հա, հավիկներ։ Կերեք, կերեք, այ ճուտիկներ։ Բայց դե, այ, Նազելի, բան, պոպոկ ա, թզուկ պոպոկ էին ասում հա, սրան։ բայց լավ է մեծ ա։ Մեծացել է, բայց էսի երկրորդ տարվա մեջ բերք ա տվել արդեն, Հա, ինքան հետաքրքիր է, էլ հա։ բռնել ա։ Ես դրեցի հողամասում, ոնց որ թե չեղավ։ Հետո Հա, թզուկ պոպոկն ա, երկրորդ տարին ա, որ չէ, տնկել են։ երկրորդ տարին չի, Հա։ էսի արդեն չորրորդ տարին ա, բայց երկրորդ տարվա մեջ ինքը լավ Բերք ա բերք էր տալի։ տվել, Մի հա, հատ բայց տեսեք, 4 տարվա ծառ ա, դե նայ։ Ինչ էլ բռնել ա։ Մեծությունը նայ։ Հա, լավ էլ մեծ ա։ Ահագին էլ իրա բանի համեմատ լավ տենց բռնել ա։ Իսկ խաղողի տերև չես լցնում շշերը։ Լցնում եմ դեռ ժամանակ Լավ էլ տերևներ ունես։ Դե հավաքեմ Նազելի Հա, ջան։ Խնձորներս, քաղցր շաքար խնձորներ, հա, մենք ասում ենք շաքար, Եվ մենք էլ ենք Արտաշատում, մամա ինձ էլ կա, ասում են շաքար խնձոր։ Վայքում չգիտեմ, ասում ենք պուճուր խնձոր։ Համով ա։ Համով ա։ Կարտոֆիլը ծաղկել ա Նազելի։ Էս ինչ թղթեր ա։ Էս էլ են գցել են էստեղ։ Չենք ջրել այսօր։ Գալինայի կարտոֆիլը ծաղկել ա։ Էս էլ պտույտ հողամասում։ Հասե։ Մի հատիկ էլ վիշնի ուտեմ։ Ահա։ Հələ նայեք ձեռքս ինչեր կա, մի հատ կրծած ծիրան, մի հատ կրծած խնձոր։ Տենց տվինք, նենց հելանք։ Նորից եկանք նռների մոտ։ Նազելի, նայ, էսի կառալյոկի ծառը։ Որը։ Սրանք։ Հա, երևաց։ Հա։ Էսի, չէ՞։ Հա։ Նոր եք տնկել։ Էսի երկրորդ տարին է։ Հա։ Բայց կարակ շատ անեք։ Հա, երկու հատ ենք դրել, հա, հենա։ Հա, մեկն էլ հենա։ Էսի էլ մարգախնձոր է։ Շաքար խնձոր չի, մարգախնձոր է, նայ, էս մի ճյուղն է բռնել։ Պարկած է, հա, Հա, տենց։ էսի պիտի հիմա տակը ինչ որ շիվ բան դնենք, որ սենց բարձր մնա։ Բայց տես, էս էլ է մեծանում, քաղցր խնձոր է։ Էսի մարգախնձոր է։ Ենց են ասում, մարգախնձոր։ Էսի աշնանային խնձոր է։ Նայ, տես ինչ լավ բռնել է։ Հա։ Նազելի մեծ խնձոր է։ Կամաց, կամաց։ Էսի մեծ խնձոր է անում։ Հա, կարմրոտ։ Հա, աշնան խնձոր է։ Այդպես։ Սա էլ դե թզերն են։ Թզերն է, հա։ Գիտես, չէ, թզի տերևները ինչքան օգտակար ու առողջարար են։ Ինչ են անում դրանով։ Աղային կուտակումների համար։ Բայց օգտագործում են, ուտում են, թե Այո, խմում են, հա։ 10 հատ թզի տերև լվանում ես 1 լիտր ջրի մեջ, լցնում ես, եռացնում, մնում է կես լիտր, սառում է ու խմում ես աղային կուտակումների համար։ Մեկը չգիտե։ Դե իմացի։ Դե հիմա կանաչի քաղեմ, Նազ ջան, ես։ Քաղի, քաղի։ Դու քաղի։ Ինձ է լավ է բռնել։ Այս անկյուններին ավելի Խիտ է։ Հանի սացիլի։ Չկա։ Ա, որտե սացիլ եմ։ Թու մնա։ Տես կպոկենք անդհատ։ Հետո սրա տեսակն ա լավ, Նազ։ Բարակ ա։ Հա։ Լավ։ Ույ։ Էդի կտե։ Ահա։ Քիչ էլ։ Սեփական տունը լավ ա, էլի, որ հլնես այգիդ, մանգաս, ամեն ինչ ունենաս, քաղես, Հա։ հավեսին։ Ես տենց եմ մտածում։ Ճիշտ ա, գյուղի չարչարանքը շատ ա, Դե հա։ բայց լավ ա, Նազելի ջան։ Հա, որ չչարչարվես, ով ա բերելու քեզ Գյուղի չարչարանքը շատ ա, Գյուղի բայց գործը շատ լավ ա, ա։ քո հայաթի մեջ, քո Հա, համար, հա։ հավեսին։ Արմաշում էլ կիսաամպած է։ Ամպերը կուտակվել են, հով ա, հով Հա։ լավ ա, չնայած սիրելիներս, այս սենց էլ նայում եմ դեպի Վայքի կողմն է։ Չէ, սա միտ քաղենք։ Սա միտ է, սա միտ է։ Էսի սա միտ չի, Նազ ջան, սա միտ Այո, սա միտ է, սա միտ է։ Սա միթով? Ասում եմ, սա միտ է, Հա։ սա միտ Նոր է հասնում։ Նոր է հասնում։ Բա։ Լսի, այս հովի տակ է, որ սենց է, Հա։ որ արևի տակ կլինի, ավելի լավ կլինի։ Իմ հողամասի կանաչիներն են, հենց հավեսին եղել են։ Նայ, քարավուզը, հա, ամեն տարի արել եմ, չի ելե։ Հա։ Այս տարի Ո՞րն է քարավուզ։ հեսա։ Տես ինչքան է շատ ա հել։ Ափսոս մեզ չի սաճիլ տանում։ Հա։ Ես էլ եմ սացիլ դնում դրա, Հա։ մամաս որ անում էր, Հաստ քարավուզն ա, չեմ էլ իմանում, թե Նազելի ջան։ տեղականը։ Չեմ էլ իմանում։ Մեծ լիներ սաճիլ կտանեին։ Չկա տենց մեծ տանես։ Չկա, ոնց որ փոքր են, չէ՞։ Էս էլ ստե, գնացինք ժողովուրդ ջան։ Գնացինք, վերջ, ավարտվեց։ Կանաչին էլ Ավարտվեց քաղեցինք, ձվերն էլ վերցնենք հավի։ Բացեմ ու գնամ։ Արինաս ջան։ Լաթերս հանեմ։ Եվ հագնենք մեր տան լաթերը։ Ներսը ինչ հով է, ամառն էլ, հա, սենց Այս հով սենց է, հա, Նազելի ջան, ձմեռն էլ տաք։ Հա, բաքսի Լրիվ է դա, տաք է, չէ՞։ հա։ Բանավ, չէ, ածուխով պարա մեր տները։ Հա, ածուխով։ Մենակ էսի չենք օգտագործում, ձմեռը փակում ենք, էսի ամառային զալ եմ անում։ Բայց ձմեռը էս Հա։ բազմոցները, Նազելի ջան, Հա։ սեղանի հետ գնում անդ է խոհանոց։ Հա, որ հա։ Չէ, հավեսին շատ սիրուն տներ Ամուսինս ունեք։ ասում է, քիչ-քիչ դուս ես անելու Շատ մեզի։ սիրուն տներ ունեք։ Ռեմոնտն էլ ձերոնք են, չէ՞, Արե։ Ինչ անաս ջան։ Ռեմոնտը ձերոնք են, Արե։ Հա, հա, մերոնք, ամուսինս տղես։ Հիմնական Այդ ամուսինս է։ պաստառներ բան, ես է պիտի Լրիվ, վերցնեմ, լրիվ հա։ ամուսինս Որ արե։ ավելի անեմ։ Այս տունը որ մտանք, այս 13 տարի ա որ առել ենք, շատ հին էր, շատ, շատ Հա։ մնալու չէր, ահավոր վիճակ էր։ Ահավոր Նազելի ջան, արի ասեմ ինչից։ Էսի ընդհանուր սենց մեծ, ոչ գիտես զալ ա, ոչ գիտես խոհանոց ա, ոչ Երկար, սենց։ հա։ Ոչ մի բան, ոչ։ Միջանցք։ Հա, այ ապրես։ Երկար միջանցք։ Էս սենց զալ էր, Նազել ջան, մի հատ դուռ էր գնում, դռնից էլ սենց սենյակ, սենյակ։ Հա։ Էս պոլերը լրիվ օդերի մեջ հայել է, Նազել ջան, տակը նկուղ ա, Հա։ որ լույսը վառում էինք, նկուղի արանքներից երևում էր պոլերի։ Էս լրիվ ամուսինս քանդել ա, Չէ, լիցք շատ են արել, սիրուն ա։ սարքել ենք էլի, դե ինչքան կարողանում ենք, Նազելի ջան։ Հա, հեչ։ Անում ենք էլի։ Մենակ ասում ենք, առողջություն Այո։ լինի, միշտ ասում ենք, առողջություն լինի, խաղաղություն լինի, ամեն ինչ էլ կլինի։ Կարևորը Փառք է դա, Աստծո, հա։ հա, կամաց-կամաց ամեն ինչ էլ կլինի։ Այդպես էլի, Նազել ջան։ Այո։ Գնացինք, Գնացինք, խոհանոց շարունակենք մեր գործը։ Սրանից էլ կուզես տամ։ Պալմայա, յուրահատուկ ծաղիկը։ Էսի կարող է ձեր տուն ավելի լավ աճի։ Էս Արևոտ, սրա հա։ տերևները պիտի Հա, մեծը լինի ու կտաս։ կտրտված։ Ես սրանից ջրի մեջ ունեմ արմատակալած, հենց տար ու տնգի։ Հա, կտանեմ։ Տենց կտամ, հա, տենց տար միանգամից, Հա, հա։ կտանեմ։ Կտանես ու կտնգես։ Այո, այո։ Անուն էլ կդնես Արմաշ։ Արմաշ։ Որ հիշես։ Արմավենի Արմաշ, հա։ Որ հիշես, հա։ Արմավենի Արմաշ եւ եկանք նորից խոհանոց Արմաշի համը։ Նազելի, բայց մի հատ ուզում եմ չայ խմենք, ինչ խմենք, պիվա Ինչ խմենք։ չայ ունես։ Ինչ խմենք։ Արի պիվա խմենք, պիվա։ Գալինա, ինչ չայ, չայը մարդ է խաբում։ Ուզում եմ, գիտես։ Քանի տունը մարդ չկա, ոչ մեկ չի տենում, արի պիվա խմենք։ Լավ ա, չէ, սաղ աշխարհ, ամբողջ աշխարհն ա տենալու։ Ասում են, մարդ չկա։ Դե կա։ Մի շիշ կլկլացրել եմ բաղչան։ Նազելի ջան, դու բոյով ես, ինչ պոչո բաժակներով խմենք։ Չէ, սովորական տափակ բեր, հո բան չենք, շամպայն չենք խմում։ Բեր, բեր, մի հատ տենամ նկարում ա, բեր մի բաժակ գարեջուր խմենք հիմա։ Ոչինչ էլ չկա դրա մեջ։ Բեր։ Նստի։ Ասում ա չայ խմենք, ինչ չայ խմենք, Գալինա ջան։ Սրբենք սովորության Սենց եմ համաձայն։ բացում։ Հեսա, հեսա Հա? բերել եմ։ Նոր երեկանը ձեռով բացում եմ։ Ջան, Հա, ջան, սա շատ։ քանի մարդ չի տենում, ոչ մեկ չի տենում։ Այստեղ սաղ աշխարհն ա հեսա տենալու։ Ինչ ենք անում։ Մի Հա։ բաժակ գարեջուր ենք ընդամենը խմում։ Սենց։ Հենց ուժեղ ենք լցնում փրփուրը։ Ելնում, այս եսա նստավ փրփուրը ընդամենը կես բաժակ բան ենք խմում։ Հա։ Խմել, խմել կեսը թողել Հա, շշի էդ էլ ենք խմելու։ Վերջ։ Մեր կենացը, Մեր մեր կենացը, ծանոթության հա, կենացը, Նազելի ջան։ առողջ լինենք, լավ լինենք։ Մեկ է հաջողակ։ Առողջություն, հաջողություն։ Մեր երկրին է խաղաղություն։ Խաղաղություն։ Մնացած Ձեզ էլ շնորհակալություն։ Այո։ Մեր սիրելի հետևորդներ ջան, մեզ դիտողներ ջան։ Այո։ Գյումրի։ Սիրում եմ ես Գյումրին, Հա, լավն է։ Գյումրին փափուկ է։ Մի հատ երգ կա, չէ՞, էս երգ բանը երգում ա, Տաթևիկ Ասատրյանը։ Գյումրին Գյումրին ինչ, Գյումրին երգ ունի, Գյումրին, Հա։ հա, հիմա էս է։ Մես ինչ մեծ է մեր թզերը։ Հա, տերևն է, էսի են սպիտակ թզերն, հա։ Մեծ։ Ամեն տարի թեթևացնում ենք, Նազել ջան։ Այս լուսամուտը փակել էր, չէին կարող մտնել։ Սրանք բան չի ունենում, դեն տնկի քոքերից։ Ունենում են շատ-շատ։ Երկու հատ գարունը տանենք։ Տանեմ տնկեմ հողամասս։ Ամալիա տատիկը ոնց է, լավ է։ Ամալիան, լսում ես Ամալիա, հարցնում են Ամալիա տատիկը ոնց է, լավ է Ամալիան։ Մեր վերևի հարևանն է, հետս էլ ամբողջ օրը հողամաս։ Հա, տենում եմ, հա։ Ինքն էլ է շատ աշխատող։ Պատկերացրու, ինքն է շուտ արթնանում է, գնում է մանկապարտեզը գործի, 5-ին գալիս է։ Մի հատ պերերիվ է գալի, այդ ընթացքում տունը սրան առանձին ճաշ, նրան, նրան, նրան եփում է։ Այդ տարիքի կինն է ու ինքն էլ Թխի խմորանի գաթա, թխի ճաշերն էփի, զակատ, մակատ, հողամաս, մշակի, բանջար, ամեն ինչ, մինչև գիշերվա ուշ հազարը։ Բա տիկին Ամալիայի գովքն եմ անում ամալիս, իրոք շատ աշխատասեր կին է։ Դե նույնիսկ մարդու մեջից է, կապ չունի որ տարիքում ուզում ես էլի, հա։ Պիվան պիտի միանգամից խմես, սենց կում չխմես։ Չէ, պիվան պիտի շշով խմես։ Ես սիրում եմ սենց լսնես։ Լսի, ես որ առնում եմ, այն պուճուր գյումրիներն եմ առնում։ Բոլա։ Հա։ Լսի, պուճուր գյումրիներն եմ առնում։ Այն օրը պուճուր էինք առել։ Խմի, խմի, խմի հորքուրս։ Աչինքան խնդացել ենք, հորքուրս էլ է սիրում, այդ Թեյրանի հորքուրս շատ է սիրում։ Հիմա գնացել եմ, տեղ եկել եմ, իրանք տունն էին։ Հիմա սենց կախակցի գլուխ, ասում եմ, հորքուր, այդ ինչ ես կախցի, ասում եմ, այ բան, այնքան պիվա եմ խմել, որ սենց անեմ, պիտի խնդամ։ Ավելի լավ է սենց անեմ։ Հիմա մերն է, կարող ենք սենց անենք։ Չէ, չէ։ Այս չի, համ աշխատում ես, համ նկարում ես, ես տան մեջ եմ էլի, ինքս ինձ ջղայնանում եմ, մեկ-մեկ տես չեմ կարող քո նման ամեն օր նկարեմ, իրոք չի ստացվում։ Հել